Բաժը նկատում բա։ Համանականություն կա միշտ, դրամարել միշտ բանակը ուժեղանալու խնդրի առաջականացում, չի մասնակցում։ Բայց ուտակումներ կա այդ Վարդենիսի ուղղությամբ։ Ինչ եմ շանք ուտակումներով ախոսում։ Թագուի Թոմասյան ինչ-որ իրեն զանգերի մասին ախոսել, դա դարձնենք հիմք և այսպես քննարկումների առարկա, որ պաշտոնության նախարարը տվյալ հարցադրման հստակ տվել է պատասխան։ Ինչի՞ չեք պաշտոնության նախարարի հետո ուտակումները հայտարարությունը եղել Թագուի Թոմասյան։ Լավ, պաշտոնության նախարարի հայտարարությունը։ Դուք տեղեկություն չունեք այս մասին բան։ Ուտակումների ես տեղեկություն ունեմ, որ միշտ հակառակորդը մեր դիմացն է։ Միշտ հակառակորդը մեր դիմացն է, մենք էլ իրենց դիմացն ենք։ Հիմա ո՞նց անենք, որպեսզի դեմ դիմաց կանգնելու առկայության պարագայում լարվածության էսկալացիայի հնարավորություն չլինի։ Խոսքը դրա մասին։ Ինչ է, բանակ են կառուցում։ Բանակ են կառուցում, կառավարության ծրագիրն ենք դարձնում իրականություն։ Իհարկե կուզեի, որ այս աշխատանքին լրատվական համույթն էլ ակտիվ մասնակցությունը, այլ ոչ թե հակառակորդի ցանկալի ուրեմն մեկնաբանություններ հնչեցնի։ Կարո՞ղ եք թույլ տալ ես դրան։ Տիգրան Աբրահամյան այնքան գեղեցիկ ստատուս է գրել, կարդացեք։ Լավ կլինի ստատուս գրելու փոխարեն գա մասնակցի մեր աշխատանքներին։ Պարոն Քոչյան, իսկ որ դուք ասել եք Տիգրան Խաչատրյանը իր այո, պաշտոնական գրություն են ուղարկել։ Պաշտոնական հանրային ասել ենք, պաշտոնականը այսօրվա ընթացքում կլինի բոլոր նրանց, ովքեր չգիտես ինչի խուսափում են քննիչ հանձնաժողով ներկայանալ։ Մոտ եկեք դուք։ Ժողովուրդ հերթնեք, չէ՞։ Իսկ աղբյուրներ ես տալու։ Դե մոտ եկեք, որպեսզի աղբյուրներն էլ հեռուչում են։ Դեռևս ինձից արձագանք չկա, կմասնակցեն հարցաքննությանը, թե ոչ։ Պրոբլեմը դա չի։ Պրոբլեմը, տեսեք, ինչքան վախերի մեջ հայտնվեցին, երբ որ Օնի Գասպարյանը ցանկացավ գա եւ աշխատի։ Նույնիսկ այսօր մեր հանձնաժողովի անդամներից մեկը գրառում էր արել, չգիտակցելով, թե 6 ժամվա ընթացքում Օնի Գասպարյանը իր նախան նշած գեներալների մասին ինչ ասել։ Այդ դեպքում ես արձագանքում եմ, Տիգրան Աբրամյան բարի եղի, ոչ թե մեծամիտ տեսակետներ հայտնելու, արի հանձնաժողովի աշխատանքներին, որպեսզի տեղյակ լինես նույն գեներալ գնդապետը, ինչպես է նկարագրել իր ուղությունները և ինչպիսի տեսակետներ ասել իր կողմի շատ սիրված գեներալների մասին։ Կարող է լավ բաներ ասել։ Իսկ դրան գործի քննության լուրջ հետևանքներ են թողնելու։ Մենք հիմա կատարում ենք այն աշխատանքը, որը նախատեսված է քննիչ հանձնաժողովի մասին որոշման մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Քոչյան, իսկ համոզի՞ չէին Օնի Գասպարյանի վերած զեկույցները։